Երեկո բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացրեցին մեր սարի գիշերային շոու, շուտով ներսում շատ հետաքրքիր մարդ է, մարդ, ում կարելի է լսել անվերջ, նա իմաստուն է, նա բարի է, նա համոզիչ է, ու նա Դավիթ Հակոբյանն է, իսկ հիմա դիմավորեք կոճպակաս բարի ու համոզիչ Ներսես Ավետիսյան. Բարև բոլորին, կրկին գիշեր է ու Ներսարի շոուն սկսում է իր աշխատանքը, իհարկե ամառ է ու ամեն բան նրա մասին է, որ պետք է հանգստանալ, վայելել արևը կամ եթե դեռ չի հաջողվել պոկվել սեփական բնակավայրից, կոնե գիշերները նստել ոչինչ չանել ու ձմեր ու կուտել ու նայել երկնքին։ Մենք ձեզ առաջարկում ենք մեր տարբերակը, քանի դեռ մենք էլ արձակուրդ չենք գնացել։ Միացեք մեզ, սովորեք զովացուցիչ շատ սառույցով կոկտեյլներ խառնել ու դե լսեք խելացի հետաքրքիր արտասովոր կամ շատ գեղեցիկ մարդկան զրույցները։ Ողջունենք մեր նվագախմբին, Monkeys Band, Rootline և մեր գեղեցկուհի Մարիային, բարի երեկո, և բնականաբար Արարատ բառն աշխատում է ու ինչպես ասացի, պետք է հասկանալ օրվա կոկտեյլները, որոնք պետք է վայելենք միասին։ Գնացինք Սյոպի մոտ։ Սյոպ, բարի երեկո։ Բարի երեկո, ներս։ Ոնց ես։ Շատ լավ, դու ոնց ես։ Շատ լավ, շնորհակալ եմ, որ կրկին ներսում ես, ուզում եմ իմանալ ինչ ենք այսօր վայելելու։ Այսօր շատ համով կոկտել եմ սարքելու, կոչվում է Apricot Heart, ասենց սրտային կոկտելա, մի անգամ էլ ենք ես կոկտելը խմը, չէ, երկու անգամ կներ ես։ Դու ինձ ապակի ամեն անգամ նենց կոկտելներ ես տալու։ Արատ Apricot-ով, թարմ լիմոնի հյութ, սերկեֆիլի հյութ ու մի փոքր ծիրանի օշարակ։ Ֆանտաստիկ։ Թարմ ես նոր թթվաշաքաղցր կոկտել։ Ուրեմն դու կարող ես արդեն սկսել պատրաստել, որտեղ մի քանի վարկյանից հյուրելինելու է աղավարում։ Իսկ ես գնում եմ իմ տեղը ու մենք շարունակում ենք ներսարի գիշերային շոուն կարճ դադարից հետո։ Գնացինք։ Թատրոն, կինո, ընտանիք, հայրենիք, ամեն բան կյանքի մասին։ Նա կասի, թե ինչպիսին է կյանքը, երբ բացվում է բեմի վարագույրը։ Քիչ անց ներսում Դավիթ Հակոբյանն է։ Մենք վերադարձանք ու եթե խոսում ենք ամառային զբաղմունքներից, ասեմ, որ ամառային սեզոնը լի է նոր կինոպրեմիերաներով։ Հնարավոր է, որ ինչ-որ ֆիլմեր դեռ չեք տեսել, բայց տապից փախչելու համար կան շատ լավ հովացնող կինոթատրոններ, այնպես որ այդ շատ շոքին կարելի է մտնել կինոդահլիճ ու վայելել լավ կինո։ Իսկ հիմա ժամանակն է խոսելու մի մարդու հետ, ով կինոից է, թատրոնից է ու ընդհանրապես շատ լավ գիտի կյանքը։ Ես ուզում եմ ներսրավիրել մի մարդու, մի արտիստի, ով իր կենսուրախ բնավորության մեջ ունի այնքան իմաստություն, որ ուղակի կարելի է նստել նրա կողքին, լուսանկարվել ու պարծենալ, որ դու այս մարդու հետ զրուցում ես։ Իսկ այսօր ես երկար զրուցելու եմ հանրապետության վաստակավոր արտիստ Դավիթ Հակոբյանի հետ։ Ներս եկեք։ Բարի երեկո, պարոն Հակոբյան։ Բարի երեկո։ Շնորհակալություն, որ ներսում եք, շատ ուրախ եմ ձեզ տեսնել ներսում ու ոնց եք։ Ասում Փարք, դեր կոշիկներս ես եմ կոչկում։ Հրաշալի։ Ու քանի որ սա հիանալի առիթ է, դուք ներսում եք վերջապես, ուզում եմ միանգամից տեսնենք Ստյոպ արդյոք պատրաստ է ու միասին վայելենք։ Երկու օր պես պատրաստ կլինի ու միանգամից կմոտեցնեմ ու կներկայացնեմ ձեր կոկտեյլը։ Շատ լավ, Ստյոպ, մենք սպասում ենք քեզ։
Բայց քանի որ անդրադարձանք խմելուն, պարոն Հակոբյան, առասարակ կա միտք, որ արվեստագետները խմիչքի հետ սեր ունեն։ Ժողովրդական լեգենդերն ասում են կոնկրետ դերասանների եւ նկարիչների մասին։ Ասեք, որ դա այդպես չէ։ Կա լեգենդ, որ բժիշկները խմելու հետ սեր ունեն։ Ահա։ Կա լեգենդ, որ շինարարները խմելու հետ սեր ունեն։ Արդյոք դա այդպես է թե չէ։ Մարդն է, որ խմիչքի հետ սեր ունի կամ չունի։ Հիմա դա դերասան է, շինարար է, բժիշկ է, թե ինժիներ, առանձնապես նշանակություն չունի։ Դա այդպես չէ։ Ֆիքսենք սա, խնդրում եմ, հարգելի հեռուստադիտող։ Դա այդպես չէ։ Բայց դա չի նշանակում, թե խմել չեն սիրում։ Եվ կարծում եմ, այսօր դուք կօգնեք ինձ, որ ես մի երկու կում խմեմ։ Միանշանակ, հիմա տեսեք մեր ստիոպը վարպետորեն Արատի հիմքով կպատրաստի կոկտեյլը։ Մինչ այդ, պարոն Հակոբյան, եթե ժամանակները համեմատենք, դուք տեսել եք, շփվել եք ու աշխատել եք մեծանուն մարդկանց հետ, եղել եք նրանց հետ խաղընկեր, հիմա դուք նրանց տեղում եք ու մենք ենք ձեր տեղում արդեն։ Արդյոք համեմատել են, արդյոք հետաքրքիր է ձեզ, օրինակ, մեր սերնդի հետ։ Բոլոր ժամանակները այդ իմաստով նույնն են, ոչինչ չի փոխվել։ Ամեն ժամանակ ունի իր մեծը, իր հետ շփվող երիտասարդը։ Այսօր էլ երևի թե սխալ չհասկանան, այսօրվա ժամանակներն էլ ունեն իրենց մեծերը եւ իրենց հետ շփվող երիտասարդներին։ Սա նորմալ է։ Սա նորմալ է եւ այդպես էլ եղել է, այդպես լինելու է եւ այդպես է։ Եվ ես սովորաբար չեմ մտածում դրա մասին, պարզապես կամ լինում եմ եւ հաճույքով աշխատել եմ եւ մեծերի հետ եւ հիմա էլ հաճույքով աշխատում եմ երիտասարդների հետ, մանավանդ որ նրանցից շատերը իմ աշակերտներն են։ Իսկ դա գերագույն հաճույք է, գերագույն հաճույք։ Այն շատ հետաքրքիր է, ինչ կասեք նոր սերնդի մասին, որտեվ հաշվի առնելով ձեր կենսուրախ բնավորությունը ու միշտ երիտասարդ բնավորությունը, ես էլ երբեմն բախտ վիճակվել եմ ինձ տես այդ շփվելու, շատ քչերն են ձեզպես։ Չգիտեմ, չեմ մտածել այդ մասին, ճիշտ ասած, բայց ասեմ, որ չի կարող լինել, որ հաջորդ սերունդը ավելի վատը լինի, քան նախորդներ։ Չկա այդ տեսակը։ Պարզապես պետք է ճիշտ միջավայր ստեղծել, որ այդ սերունդը կայանա, որ այդ սերունդը կայանա։ Եվ եթե մենք փորձում ենք նոր սերունդին դարձնել մեզպես, այդտեղ մենք խորապես ձախողվում ենք եւ տապալվում։ Երբեք չի կարելի նորին ստիպել, որ լինի քեզպես։ Մենք պետք է լինենք, ձգտենք լինենք նրանցպես։ Ես չգիտեմ, կարդացել եք թե չէ Ջիբրան Խալիլ Մարկարեն, մի հանճարեղ վեպը, բոլորի կխնդրեմ, որ կարդաք, խորհուրդ չեմ տա, կխնդրեմ, որ կարդաք։ Ջիբրան Խալիլը մի հանճարեղ ձևակերպում ունի, ասում է. Մի փորձեք երեխաներին դարձնել ձեզպես։ Եթե կարող եք, դուք դարձեք նրանցպես։ Որովհետև նրանք եկել են ձեր միջով, բայց ձերը չեն։ Նրանք ապագայինն են, նրանք Աստծունն են։ Եվ նրանք են տեսնելու բաներ, որ դուք երազում անգամ չեք տեսնի։ Այնպես որ հրաշալի երիտասարդություն միշտ կա, հիմա էլ կա։ Պարզապես այստեղ մի խնդիր կա, այստեղ մի լուրջ խնդիր կա։ Թող ինձ ներեն մեր կրթության ասպարեզում, գրագիտության ասպարեզում, ես սովորաբար դրանք տարբերում եմ, կրթության ու գրագիտության ասպարեզները, կրթությունը եւ գրագիտությունը տարբեր բաներ են։ Աշխարի բոլոր չարիքները լավագույն համալսարաններում սովորած, չեմ ասում կրթված, սովորած սրիկաներն են անում, լավագույն համալսարանները ավարտած սրիկաներն են անում աշխարի բոլոր չարիքները։ Այնպես որ կրթությունը եւ գրագիտության դաշտը մի քիչ ուրիշ է։ Այսօր մենք երկու ասպարեզում էլ մի քիչ կաղում ենք, եւ կրթության ասպարեզում, եւ գրագիտության։ Եւ դպրոցից գալիս է, թող ինձ նորից ներեն իմ բոլոր գոհեկաները, մանկավարժները, որոնք աշխատում են դպրոցում, եւ նրանց ղեկավար կազմը, այսօր մենք շատ թերացել ենք կրթության ասպարեզում, որովհետև հիմա եկել է մի սերունդ, որոնք, այսպես ասած, վերնագրային են։ Վերնագիրը գիտեն, տակը ինչ կա, խաբար չեն, բայց գիտեն։ Բայց գիտեն վերնագիրը։ Ենթադրենք պետք է ինչ-որ ստեղծագործության մասին
referat գրի, նա ամչապես սեղմում է կոճակը, ինչ որ մեկի սղագրությունը արտագրում, բերում, ոչ էլ կարդացել է վեպը, բայց մոտավորապես գիտի դա ինչ է, բայց դա չի նշանակում, թե իմացար, այ հիմա, երբ որ մի գեղեցիկ բան ես նայում, նայելը դեռ քիչ է, պետք է նկատել, տեսնել այն ինչին, որ նայում ես, եթե մի բան ես լսում, միայն լսելը քիչ է, պիտի ընկալես, թե ինչ ես լսում, որ դա նստված կունենա, եւ ցավոք սրտի մի քիչ թեր արժեք է մեր կրթությունը, բայց ես հուսամ, որ պիտի շտկվի, պիտի շտկվի, ես հավատում եմ, որ շտկվելու է։ Միանշանակ ես եւս հավատում եմ, պարոն Հակոբյան, Ստեփանը ինձ հուշում է, որ մեր կոկտեյլները պատրաստ են, դրսի է, ինչ ասես քո։ Արա դեպրիկտի հիմքով ինչո՞ւ բաց խմիչքը։ Շնորհակալություն Ստեփան, դե պարոն Հակոբյան, բարի գալուստ ներս, շնորհակալություն, որ եք եղել բոլորիդ։ Պարոն Հակոբյան, գնանք դեպի Մալյան թատրոն, դուք բոլորը, թե ովքեր ընտեղ էին, միանգամից դարձակ աստղեր այդ ժամանակ, թեև բեմը փոքր էր ու հարմարեցված չէր թատրոնին, բայց դուք իսկապես այդ ժամանակների աստղերն էիք, ու մի քիչ խնդրում եմ, որ այդ ժամանակներից պատմեք ինձ։ Դա իհարկե դրանք շատ հետաքրքիր ժամանակներ էին, դա 80 թիվն էր, երբ որ Հենրիկ Մալյանը համարձակություն ունեցավ Բարիսբոնի մաստով, կռիվ տվեց և ստեղծեց Հենրիկ Մալյանի, այսօրվա Հենրիկ Մալյանի անվան թատրոն, այն ժամանակ դա կոչվում էր Հայ ֆիլմ կինոստուդիայի ինքից կինոդերասանի թատրոն ստուդիա, եւ այնտեղ հավաքվեցին շատ շնորհալի մարդիկ, դրանք հիմնականում Հենրիկ Մալյանի մանկավարժական ինստիտուտի ուսանողներն էին, եւ ես հրավիրվեցի եւ էլի մի քանիսը, եւ այդպես ստեղծվեց մի հետաքրքիր լավագույն բառը այս դեպքում երևի բանն է, մի հետաքրքիր բան, բանը շատ ավելի շատ է, քան ասեի մի հետաքրքիր թատրոն, որտեղ բանը շատ ավելի լայն հասկացողություն է իմ կարծիքով, որտեղ ի սկզբանե հենց բանն էր, որն էլ առաստված է, ուրեմն այո, այ ասեցիր, եւ զարմանալի բան, ես եւ մի քանի այնտեղից առանձնապես ոչ հեռուստատեսությամբ էինք երևում եւ ոչ կինոներում դեռ, բայց զարմանալի բան էր, փողոցում ճանաչում էին մեզ, եւ լինելով այդ թատրոնը ընդամենը 100 թե 120 տեղանոց, մենք ճանաչում էին, եւ մենք ազատ աթոռ մինչեւ 1988 թիվը չենք ունեցել, ազատ աթոռ, եւ ինչն էլ հետաքրքիր, մենք նաեւ շատ շրջում էինք, բայց նոր բան էր դա, անսովոր բան էր դա, դրա համար էլ երևի երիտասարդությունը շատ էր գալիս մեզ մոտ, ա հիմա էլ մեկ-մեկ հանդիպում եմ մարդկանց, որտեղ ես հիշում եմ ձեզ Մալյանի թատրոնից, բան այն ժամանակ մենք էլ էինք ուսանող, եւ այլ, ու շատ հետաքրքիր է, որ մարդիկ հիշում են դեռ դա, այսինքն դա այնքան հետաքրքիր բան է եղել, որ հիշողություն է թողել սերունդի մեջ, այո, իրոք ճանաչում էին, ինքը հիմա էլ դեռ շարունակում է, և ունի հրաշալի ղեկավար, հրաշալի դերասաններ, երիտասարդ սերունդ է արդեն ներմուծված այնտեղ, ես էլ Փարքաստու դեռ չեմ դադարեցրել կապս, համագործակցում եմ նրանց հետ, երբեմն խաղում եմ այնտեղ, դա Քոչարի Կարոտը ներկայացումն է Գրիգոր Բաբայանի բեմադրությամբ, որը հենց արեցինք 89 թվականին Հենրիկ Մալյանի հիշատակին, որտեղ 88-ին ցավոք սրտի Հենրիկ Մալյանի սիրտը չդիմացավ և հեռացավ մեզանից ոչ շատ մեծ հասակում, բայց ինքը, այո, ժամանակները այդպիսին էին, դա նոր բան էր, և այնպես չի, որ մեր մյուս կոլեգաները, Սունդուկյան թատրոն, մյուս թատրոն, այսպես առանձնապես լուրջ չէին վերաբերվում, նորաստեղծ թատրոն, այո, առանձնապես լուրջ չէին վերաբերվում, դա էլ է նորմալ, որտեղ իրենք վարժված են այս ձևին, իսկ դա նոր ձև էր, ակադեմիական մոտեցման, այո, դա նոր ձև էր, մի աննորմալ ձև էր, որից մեկ ներկայացում մինչև հիմա պահպանված է և շարունակում է զարմացնել այդ ներկայացումը,
Da. Da, Հովհաննես Թումանյանի հեքիաթներն է Հենրիկ Մալյանի հանճարեղ բեմադրության։ Հանճարեղ։ Կես դար։ Այո, դեռ խաղում են եւ կարծում եմ դեռ խաղալու են, որովհետեւ մեծ գործերը հավերժ են, ինչպես հավերժ է մեծ բանաստեղծը, մեծ գրողը, մեծ փիլիսոփան, մեծ գործերը, հանճարեղ գործերը, հավերժի գործերը։ Պարոն Հակոբյան, շարունակելով խոսել թատրոնից, այ հիմա եթե չեմ սխալվում, դուք 3 թատրոնների հետ աշխատում եք. Մալյան թատրոն, համազգային թատրոն եւ Սունդուկյան թատրոն։ Մեկ-մեկ հաջողացում եմ ինչ-որ ծրագրերի էլ մասնակցել խառը թատրոններով, այսպես։ Այլ թատրոններով եւ այ խնդրում եմ ինձ նաեւ պատմեք մի քիչ այս մոտեցման մասին, որովհետեւ կա ամեն դեպքում ինչ-որ տարածված կարծրատիպ, որ մի դերասան լինում է մի թատրոնում ու վերջ, միշտ մնում է այդտեղ ծառայության ու երբեք որևէ այլ թատրոնի հետ չի համագործակցում, սա շատ լավ օրինակ է, հա, նաև մյուս դերասանների համար։ Մի քիչ կպատմեք ձեր հարաբերությունները։ Ինձ դուր է գալիս այդ վիճակը, պարզապես։ Ինձ դուր է գալիս, որովհետև ես չեմ սիրում կարծրանալ։ Ես իմ կյանքում, հա, հիմա թվարկեմ, Հենրիկ Մալյանի թատրոն, այնտեղից հեռացել եմ, հետո իմ թատրոնն եմ ստեղծել, այնտեղից հեռացել եմ, հետո համագործակցել եմ անիմների վրա թատրոն ստուդիայի հետ, այնտեղից էլ եմ հեռացել, հետո համազգային թատրոն, այնտեղից էլ եմ հեռացել, հետո Սփյուռքի թատրոններ, այնտեղից էլ եմ հեռացել, հետո կամերային երաժշտական թատրոն, այնտեղից էլ եմ հեռացել, հետո հիմա նորից համազգային թատրոն, կարծում եմ, չեմ հասցնի հեռանամ, որտեղ էլ առողջություն չկա, Սունդուկյան թատրոն, այնտեղից էլ կարծում եմ չեմ հասցնի հեռանալ, Մալյանի թատրոնից երբեք չեմ հեռանա, եթե նույնիսկ չխաղամ։ Բայց ի՞նչն է խնդիրը։ Ես չեմ սիրում երկար մնալ մի տեղում, որովհետև հենց մի քիչ դիսկոմֆորտ եմ զգում, հեռանում եմ անմիջապես, առանց վիճելու, առանց բացատրություն պահանջելու, որովհետև ես մի սկզբունք ունեմ, որ ինչ միջավայր ուզում է լինի, ինչ միջավայր ուզում է լինի, ընկերային միջավայր, աշխատանքային միջավայր, ստեղծագործական միջավայր, ես իմ, նույնիսկ ընտանիք, սխալ չհասկանա, խնդրում եմ, եթե դու քո արժեքը լրի բավարարված չես զգում, հանգիստ հեռացիր այնտեղից, մնում ես, ինչ անես, եթե դու թռնում ես 200-280, բայց քեզ ասում են դու թռար 120, հեռացիր, առանց վիճելու, առանց ապացուցելու, բայց մի կարևոր պայման կա, դու պետք է տղամարդավարի ինքդ քեզ խոստովանես, թե դու ինչքան կարող ես թռնել, եթե կարող ես 280, դրանից ավել մի գլուխդ գովա էլի, դու գիտես որ այդքան ես թռնում, վերջ, բայց եթե քեզ թռնում ես, ասում են քիչ ես թռել, նույնիսկ ընտանիքի, եթե դու կնոջդ համար որպես տղամարդ այլևս հետաքրքիր չես, եթե երեխաներիդ համար դու որպես հայր արժեք չես, մնում ես այդ ընտանիքում, ի՞նչ անես, հեռացիր, առանց խնդրի, բայց որտեղից հեռացել եմ, որտեղ էլ վերադառնամ, այնտեղ դուռը բաց է իմ առաջ, միշտ, միշտ։ Հրաշալի։ Եվ դա նաև եւս մեկ անգամ վերապաստում է, որ դուք հրաշալի անձնավորություն եք։ Սեփական անձի մասին լավ բաներ լսելը դժվար է։ Ու խոսենք արդեն, այո, սիրո մասին, դեպի ձեզ, ձեզ սիրում են բոլորը, ձեզ սիրում են ձեր բոլոր դերերի համար։ Ինձ հետաքրքիր է, որն է ձեր ֆավորիտ կերպարը, ձեր այցեքարտային դերը ձեզ համար։ Ես չունեմ այդ տեսակ կերպար, որ ասեմ, «Էս ես եմ» և դա ինձ համար ամենակարևորն է։ Ոչ, չկա այդ տեսակ դեր։ Ու դեռ հավատում եմ, որ լավագույն դերս դեռ չեմ խաղացել, որովհետև ուրիշ ձև չկա, բայց կան դերեր, որ շատ ես ուզում խաղալ, դա չի նշանակում, թե դա ամենալավն է, դա ընդամենը իմ զգացողությունն է, օրինակ կարոտը անդադար ուզում եմ խաղալ, բայց ավոք սրտի քիչ է նշանակում, մի գավաթ բարությունը շատ սիրում էի խաղալ, բայց հիմա էլ չենք խաղում, այդպես է, մեր ամեն ինչը իր ժամանակն ունի, ու չկա այդ տեսակ դեր, որ ասեմ, այ, երազում եմ խաղալ, ոչ, ես խորապես համոզված եմ, որ խաղացել եմ այն, ինչ պիտի խաղայի, եթե ես հիմա Օթելո չեմ խաղացել, ուրեմն ես Օթելո չխաղայի,
Սուտման է, ես այդ պատրանքով չեմ տարապում։ Եվ հետո վերջին հաշվում, եթե ես երազում եմ Արքալիր խաղալ, դա չի նշանակում, թատրոնը պարտավոր է Արքալիր բեմադրել, ինչը թե Դավիթ Հակոբյանը կապրիզ ունի, ուզում է Արքալիր խաղալ։ Իսկ արդյոք Արքալիրը պետք է այսօր այդ թատրոնին, պետք է հանրությանը, պետք է ժամանակին։ Ես ինչ գիտեմ, սրանք լուրջ հարցեր են։ Եվ գերխնդիրը վերջին հաշվով, գերխնդիրը դա չէ, գերխնդիրը հենց խաղի մեջ է։ Ես այդպես եմ մտածում, անդադար լինել այդ խաղի մեջ, որովհետև դերասանի համար դրանից ավելի մեծ հաճույք չկա, խաղի պահը, խաղի պահը, թող ինձ ներեն իմ այդպես մտածելու համար, ոչ մի կին չի կարող ինձ այն գերագույն հաճույքը պատճառել, ինչպես պատճառում է խաղի պահը։ Ոչ մի խմիչք չի կարող ինձ այդ հաճույքը պատճառել, ինչպես պատճառում է։ Հիմա մեկ-մեկ որ ասում եմ, մի օր մի ժուրնալիստ ասեց, բայց ձեր կինը չի խանդում, որ այդպես ասում եք։ Ասում եմ, չէ, որովհետև կինս էլ է դերասանուհի, ինքն էլ գիտի դա ինչ է, ուրեմն ամեն ինչ ճիշտ է։ Օրինաչափ է։ Այո, պարոն Հակոբյան, խոսենք ընտանիքի մասին ու անպայման ձեր թոռնիկների մասին։ Ես համացանցում հասնում եմ տեսնել շատ լուսանկարներ։ Դե ընտանիք է, ինչպես բոլոր սովորական նորմալ մարդկանց մոտ ընտանիք է, շատ սիրով կազմված, սիրով ստեղծված, սիրով շարունակված, սիրով դեռ շարունակվող, հրաշալի զավակներ ունեմ, հրաշալի կին ունեմ, հրաշալի ծնողներ եմ ունեցել և հիմա էլ խենթանում եմ թոռներիս համար, բայց մի երազանք ունեցա, այդպես էլ չի կատարվում, երազում եմ, խենթի պես, այ երազում, տեսնում եմ, որ ես աղջիկ թոռ ունեմ։ Սուրեն, լսիր ես տողերը։ Ոչ Սուրենը, ոչ Անին, բանի տեղ չեն դնում։ Մի օր նույնիսկ կատակով ասցի, նայք, եթե եկող տարի, արդեն իրենք երկու երեխա ունեն ամեն մեկը, եթե եկող տարի իմ ընտանիքում աղջիկ թոռ չծնվեց, ես ու կինս կունենանք, խայտառակ կլինենք։ Շատ լավ տարբերակա, պարոն Հակոբյան։ Սրանք ծիծաղեցին, մտածեցի ես լուրջ բան եմ ասել, հիմա կազդվեն մի բան կանեն, հետ։ Նույնիսկ երկու տարի առաջ Սուրենը նոր տարուն մի անակնկալ արեց, նվեր մեզ, իբրև թե երեխաներին, բայց եղավ փաստորեն երեխաները մի երկու օր զբաղվեցին, հիմա շատ քիչ են զբաղվում նրանով, մեզ շնիկ նվեր բերեց։ Են էլ ա տղա, են էլ ա տղա, բայց ես ուրախ եմ, որ այդ շնիկը եկավ մեր տուն, շատ ուրախ եմ, ճիշտ է, մեծ հոգսեր է առաջացնում, բայց երջանիկ եմ ու հուսամ ինքն էլ է երջանիկ։ Այո, պարոն Հակոբյան, ուզում եմ հիշեցնել հեռուստատեսողներին, որ Սուրենը Հակոբյան, մեր շատ լավ ընկերն ու գործընկերը, պատերազմից հետո սկսեց մի շատ մեծ նախագիծ, զինվորների վերականգնողական քաղաք, որի գաղափարը գրեթե անհնարին էր թվում սկզբից, երբ Սուրենը պատմում էր այդ մասին մեզ, բայց հիմա արդեն վերականգնողական քաղաքը իրականություն է, ինչի համար այո, ծափահարենք Սուրենին արենց ու շնորհակալություն ասենք, վստահ եմ, որ եղել եք այնտեղ։ Հաճախակի եմ լինում, այս վերջերս մի քիչ զբաղված եմ, մի քիչ ուշուշ եմ գնում, անկեղծորեն ասեմ, սկզբում նույնիսկ թող աստվածների ինձ ես չհավատացի, թերացա հավատից մեջ, բայց ինքը արեց, ինքը և իր ընկերները արեցին ու խոնարհվում եմ իրանց առաջ, որով և խոնարհվում եմ ու ուզում եմ հեռուստատեսությամբ հատուկ և շնորհակալություն հայտնել այդ դրանով զբաղվողներին, Սուրենից սկսած մինչև վերջին աշխատողը այնտեղ, իր բոլոր ընկերներին, եւ ուզում եմ խոնարհվել բոլոր այն մարդկանց առաջ, ովքեր աշխարի տարբեր ծայրերից, Ամերիկայից մինչև Ավստրալիա, դո Փարիզից մինչև Վլադիվաստոկ, անդադար կանգնած են այդ գաղափարի թիկունքին, անդադար օգնում են, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բիզնեսմեններին, որոնք այսպես նվիրյալի պես ամեն ինչ անում են այդ քաղաքը ոտի կանգնեցնելու համար։ Այո։ Հիմա անուններ չտամ, որպեսզի հանկարծ մեկին չմոռանամ, բայց դա միայն հպարտանալու բան է, որ մենք ունենք այդ տեսակ բիզնեսմեններ,
որ մենք ունենք այդ տեսակ հայրենակիցներ։ Ուրեմն դեռ ամեն ինչ ավարտված չէ։ Այո, դա միանշանակ շնորհակալ աշխատանք է եւ հոնարման արժանի։ Պարոն Հակոբյան, ես շատ ուրախ եմ, որ դուք անընդհատ զբաղված եք, որովհետեւ ձեզ ինչքան շատ տեսնում ենք, այնքան շատ ձեզնից սովորում ենք, ու հետաքրքիր է ինչ նոր նախագծեր ունեք թատրոնում, կինոյում, հեռուստատեսությունում, նոր բեմադրություն, նոր կերպար, որին պատրաստվում եք, ինչ է սպասվում։ Այո, աշխատանք միշտ կա Սունդուկյան թատրոնում, նոր աշխատանք պիտի սկսեմ շատ շուտով, բեմադրություն, բայց ասում ծիծաղեցնեմ, թող լինի նոր, եթե ուզում ես Աստված ծիծաղի վրա, խոսիր ծրագրերիցդ։ Դե միշտ դերերս միշտ կա Փառք Աստծո նկարահանումներ, միշտ կան, հիմա մի պահ դադար է, բայց հիմա ես զբաղված եմ նաև ուրիշ գործով, նոր սերունդ պետք է ընդունեմ Թատերական ինստիտուտում, դա շատ բարդ է, դա շատ աշխատատար է, դա շատ հոգնեցուցիչ է, դա շատ մեծ լարում է պահանջում, որպեսզի ճիշտ ընտրություն կատարես, հանկարծ մի շնորհալի մարդ դուրս չմնա, որ հետո խղճիտ վրա չծանրանա, բարդ է, դասավանդումներ, անդադար բաներ, ձայնագրություններ, Փառք Աստծո, չեմ բողոքում, եւ կան, այ կսկսվի խոսեմ դրանց մասին։ Շատ լավ։ Կարո՞ղ եք իմանալ, ինչ պիեսը լինելու Սունդուկյան թատրոնում, որի մասին մտածում եք արդեն դեմադրությունը սկսելու։ Ո՞տեւ արդեն լրջացել։ Եթե արդեն մտքերը կան, չէ, արդեն լրջացել է վիճակը։ Ես մի երկու տարի առաջ արեցի Սունդուկյանում Շարլոտ Ջոնսի Իշամեղուն ներկայացումը, որը մինչև հիմա դեռ խաղում են, եւ Փառք Աստծո, շնորհակալ եմ Աստծուն, դեռ ազատ տեղ չկա։ Միշտ լիքն է դալիճ, եւ ամենաուրախալին այն է, որ երիտասարդներն են շատ դալիճում։ Երիտասարդները։ Եվ շուտով կսկսեմ Սունդուկյան թատրոնի մեծ բեմում արդեն Հովհաննես Թումանյանի Անուշ պոեմի բեմադրությունը։ Դեռ չգիտեմ ով է խաղալու, չասեմ, որովհետև դեռ վերջնական ընտրություն չեմ կատարել, բայց գիտեմ կոմպոզիտորը, երաժշտությունը պատրաստ է, դա Սեթրակ Երկանյանն է, եւ զարմանալի երաժշտություն է դա, որովհետև այս ներկայացումը ես փոքր ֆորմատով արդեն արել էի կամերան երաժշտության տանը, երաժշտական թատրոնում, հիմա ավելի ուրիշ է լինելու, կոնցեպտը նույնն է մտածողությունը, բայց մասշտաբներն են ուրիշ, ավելի մեծ, եւ հուսամ հետաքրքիր բան է սպասում մեզ, որովհետեւ ես համոզված եմ, որ Անուշը շատ ժամանակակից գործ է, ես միշտ ասում եմ, որ եթե Հովհաննես Թումանյանի Անուշ պոեմը լիներ անգլալեզու, Ռոմեո Ջուլետով վաղուց չէին զբաղվի այլևս։ Որտեղ Ռոմեո Ջուլետը, ճիշտ է, մեծ դրամատուրգ է գրել, հանճարեղ դրամատուրգ է գրել, բայց Ռոմեո Ջուլետը որպես այդպիսին լուրջ խնդիր չունի, դա սիրո ողբերգություն է, որը կատարվել է անհեթեթ մի պատճառով, երկու ընտանիք իրարից զզվում են, իրենք էլ չգիտեն ինչի համար, բայց թշնամի են եւ իրար ավիրում են, ավարտվում է ընդամենը ողբերգությամբ, ցավոք սրտի ողբերգությամբ, իսկ Անուշը դրա մասին չէ, Անուշ պոեմում, որը գրվել 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ, հետամնաց ագրարային, հետամնաց երկրում, ոչ արդյունաբերական Հայաստան, եւ Անուշը ի՞նչ է, Անուշը նորից սիրո լեգենդ է, սիրո փառաբանություն է, սիրո ողբերգություն է, բայց մի շատ կարևոր բայց կա, Մոսին, Անուշի եղբայրը, շատ լավ գիտի, որ իր քույրը սիրում է Սարոյին, եւ ինքը ուրախ է դրա համար, իր հայրը, Անուշի հայրը, մայրը շատ լավ գիտեն, որ սիրում է Սարոյին, եւ իրենք ուրախ են դրա համար, Սարոյի մայրն էլ գիտի, որ սիրում է Անուշին եւ ուրախ են դրա համար, բայց արի ու տես, որ մի կա մի հզոր մի բան, որը խանգարում է այդ երիտասարդների երջանկությանը, բռնադատված է մարդու ազատությունը, այսինքն կա հետամնաց, անգրագետ, անկիրթ հասարակություն, որը մորթում է սերը,
որը մորթում է սերը։ Մեկ է տղա էլ իմա կոխի ժամանակ տեսավ սիրած աղջիկը նայումա իրան, Արունը խպեց գլխին, հորմոնները ակտիվացան և Մոսիին խպեց գետնով։ Մոսին չեր էլ սպասում և իրար չեն էլ հաղթում, որովհետև չի կարելի հաղթել, երկու ընկեր խաղ են անում ընդամենը։ Բայց եղավ և Մոսին կներեր նրան, եթե այդ բռի հասարակությունը չտկեր Մոսիի երեսին։ Անուշի ամենամեծ ողբերգությունը, ողբերգական կերպարը նաև հենց Մոսին է։ Եթե նրանք զոհվեցին, գնացին, Մոսին ամբողջ կյանքում այդ մեղքի մեծ զգացողությամբ պետք է ապրի ու հաստատ կխելագարվի։ Մենք սպասում ենք, պարոն Հակոբյան, այդ աշխատանքին։ Բեմում շնորհակալություն ձեզ, որ ներսում եք, շնորհակալություն ձեզ, որ անում եք, ինչ որ անում եք, ես հուսով եմ, որ դեռ շատ երկար մենք սովորելու ենք ձեզնից։ Շնորհակալ եմ, որ ներսում եք եւս մեկ անգամ։ Շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ բոլորիցդ ձեր կենացը։ Իսկ այս պահին կարճ դադար մեր եթերում։ Մենք վերադարձանք եւ բարեկամներ, հուլիսի 9-ին կայացավ 20-րդ Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի բացման հանդիսավոր արարողությունը։ Կինոփառատոնը կավարտվի հուլիսի 16-ին։ Անհավանական է, բայց արդեն 20 տարեկան է կինոփառատոնը, ուրեմն ես ընդամենը 6 տարեկան է, երբ բացվեց փառատոնը։ 5 նվիրյալ կինոգործիչ որոշեցին հիմնադրել այս փառատոնը եւ կանգնած են փառատոնի կողքին մինչ այսօր։ Ու պատկերացրեք, որ այն կայացավ, դարձավ բոլորիս համար սիրելի ու սպասված։ Ներսարին դրսում էր նայեք մեզ, սա մեր թիմն է։ Ոսկե Ծիրանի ու Երևանի կոնյակի գործարանի համագործակցությունը մեծ պատմություն ունի եւ հոբելյանական տարին էլ բացառություն չէ։ Դիտեք, թե ինչ հյուրեր ունի Երևանը։ Հաշված րոպեներից կմեկնարկի 20-րդ Ոսկե Ծիրան Երևանի միջազգային կինոփառատոնը։ Ես այս պահին գտնվում եմ հանդիսավոր բացման արարողության ամենագունառատ վայրում, Արարատի տաղավարում, որտեղ էլ ընդամենը րոպեներ անց կհյուրընկալենք փառատոնի հյուրերին։ Մնացեք մեզ հետ։ Հյուրընկալիքները ունեցել ենք առաջի օրվանից։ Սա գնալիքի պատասխանն է 20-րդ, եթե մենք հասանք 20-րդ հոբելյանական շրջանին, ուրեմն այն 19 տարին իզուր չէր, այն առաջի տարին իզուր չէր, որովհետև երբ մենք սկսեցինք փառատոնը, ոչ մեկի չէր հավատում, որ կարող է Հայաստանի փառատոնը պետք, կարծում էին Հայաստանին պետք է ուրիշ բաներ, բայց փառատոնը կայացավ, ամրացավ և դարձավ համաշխարհային բավականին ճանաչված ֆիլմերից մեկը, իսկ տարածաշրջանի ամենալավագույնը եթե։ Եվ եթե ոչ ամենալավագույններից երկրորդը։ Նախ շնորհավորում եմ բոլորիս այս հոբելյանի արթիվ և պիտի նշեմ, որ հետաքրքիր ճանապարհ ենք անցել, այո։ Կինոփառատոնի հիմնադրման առաջին իսկ օրից Արարատը եղել է Ոսկե Ծիրանի կողքին։ Միասին դիտել ենք շատ ֆիլմեր, վայելել հիանալի Արարատ պահեր և Հայաստանի հազարավոր այցելուների ներկայացրել հայկական առատաձգությունն ու վարպետությունը ամենատարբեր իմաստներով։ Հայաստանյան 3 տասնամյակներից մի քիչ ավել անկախության պատմության մեջ ունենալ այսպես անընդհատ հետևողական 20-ամյա մշակութային ինստիտուցիա, դա այսպես բավականին մեծ բան է ու բավականին եզակի։ Այս տարի յուրահատուկ տոն է, քանի որ այս տարի ունենք 2 հոբելյանական առիթ,
Arachina, Garnana Nashetzing, Haikakan Kinoi, Harameaka, Yevier Gurti, Arke Voskezirani, Xanier Tare Darts Never, Vosta Barmer, Haikakan Kinoi, Evolution, Lava Guin, Aspesa Sats Hunger Vane, Voraisoruneng. Meg Bolor Yerekov, Haitarumeng, Xanier Rot Michazgain, Voskeziran Paradona, Basfats! Նախև առաջ բոլորիս շնորհավորել Ոսկե Ծիրան կինոփառատոնի բացման առիթով։ Ոսկե Ծիրանը դարձել է միջազգային կինոտոն տարածաշրջանի համար։ Սա նոր հնարավորություններ է բացում եւ նոր պայմաններ է ստեղծում նաեւ Հայաստանում կինոարտադրության զարգացման համար։ Սան տարի առաջ Հայաստանում հիմնադրել կինոփառատոն թվում էր հանգամանքներին հակադրել երազանքը։ Այսօր 20 տարի անց կարող ենք փաստել, որ Ոսկե Ծիրանը Երևանի մշակութային գունապնակին ավելացրեց նոր գուներանք, ստեղծելով նոր մշակութային միջավայր։20-րդ Ոսկե Ծիրան Երևանի միջազգային կինոփառատոնը արջևում է սպասվում են լավ երեկոներ, նոր ծանոթություններ եւ լավ կինո։ Իսկ հենց հիմա այստեղ Երևանի կոնյակի գործարանի Արարատ թանգարանում փառատոնի պաշտոնական ընդունելությունն է։ Կհանդիպենք, իսկ ես գնամ վայելելու կոկտեյլս, լավ կինո եւ ֆանտաստիկ երեկոն։ Եթերում են ներսարի գիշերային շոուն, շնորհակալություն բոլորին, որ մեզ հետ ներսում եք, այսպիսիներ այս ամառային երեկոն, կհանդիպենք շատ շուտով, մնացեք բարով, բարի գիշեր։